Այ այս ուրեմն այդ տեսարանով, սիրելի հետևորդներս, ձեզ ասում եմ բարի լույս, բարի լույս, սիրելիներս, բարի լույս, հարազատներս, բարի օրհնյալ կիրակի մեզ բոլորիս։ Թող Աստված կատարի մեր բոլոր երազանքներն ու նպատակները։ Ինչու որոշեցի տեսանյութը սկսեմ այս ձևի համեր խորմունքով իջացրու Ալեքսան, հա։ Որովհետև մենք կանայքս սիրում ենք նուրբ լինենք, քնքուշ լինենք, ու մեր ջրից այստեղ անուշ բույրեր կա։ Ինչ սա հա։ Հիմա սրանք իմ սիրած բույրերից մի քանիսն են, ոնց տեսնում եք, երեքն են։ Ուզում եմ խոսեմ, սիրելի հետևորդներս, սրանց տարբերության մասին։ Նախ դեմքով եմ ուզում ձեզ բարի լույս ասեմ, երեկվա ձյունից ինչքան ուզում եմ, որ վերջապես ելքը գտա համ գլուխս տաք պահելու, համ էլ մազերս պաշտպանելու, բայց միևնույնն է, մի քիչ այս մասերը խառնվել ա, ոչինչ, կգնամ ֆենելու։ Ուրեմն, գիտեք, տարիներ ի վեր օգտվել եմ, սիրելի հետևորդներս, այ այս օծանելիքից, Շանելի Շանսն ա, սա գովազդ չի եղել իմ կողմից ոչ մի անգամ, ես չեմ էլ մտա, օղ, օղ, հոտը, գժվելիք, գժվելիք, ես անգամ ոչ մի անգամ չեմ էլ մտածել, որ իմ հետևորդներից կգնան, կհարցնեն, կուզեն, տեսակ վաճառողը լսեց, լսեցիք վաճառողը ինչ ասեց, ասում ա, բերեց, ցույց տվեց, ասում ա, ասեցի, չէ, հենց ուրիշ լավերն էլ ունեմ, մարդը ասել ա, չէ, հենց ես Անահիտի օծանելիքից եմ ուզում։ Տարիներ ի վեր ես օգտագործել եմ սա։ Այս վերջերս Ռոսիայի մոտ շատերդ նկատած կլինեք նմանատիպ օծանելիքներ, սրա համեմատ գինը բավականին մատչելի ա, կամ գինն ա մատչելի, տարողությունը նույնն ա, կամ նույն գնի մեջ 100 միլին ա սրանց։ Տեսակ զգալի տարբերություն ա։ Ու երբ որ ես երեկ դեռ նախորդ անգամից էի, սիրելի հետևորդներ, որոշել, որ այդ մարդուն ասեմ, էլի, ասեմ, ինչու՞մն ա խնդիրը, ինչն ա պատճառը, էն էլ մի տեսակ ամաչեցի, բայց երեկ ամոթս դենը դրի ու ասեցի, կէժանացնեք, մենք հայերս սիրում ենք, չէ, որ էժանացնենք, ինքը ասաց, չէ։ Ես մի քիչ երկարացրի, գիտեի, որ ասելու ա, չէ, որովհետև իր ասած գինը ֆիքսված գին ա, որակից մեկը ես շատ, շատ գոհ եմ։ Իհարկե, օրիգինալը լրիվ ուրիշ գին ա, պարզ ա, այդ միշտ ասել եմ։ Այդ վաճառականների ասած լյուքս քոփին էլ լրիվ, լրիվ ուրիշ գին ա։ Ստե իմ կոֆեն ա մեզ հյուր գալիս, գիտեմ դուք էլ շատերդ իմ նման կոֆե եք սիրում։ Ստեղ էլ կարտոշկա եմ դրել, մի մասը կուտենք, մի մասն էլ կմնա։ Սառն էլ ա, չէ, համով ելնում։ Մի մասն էլ տենց կուտենք, սիրելի հետևորդներ ջան։ Կոֆես բերեմ, համ զրուցեմ, համ շարունակեմ։ Քանի հիշել եմ, մի բան էլ, հա, ձեզ ասեմ, ինչա, հարցնում եք երբեմն, որ ոնց ալնում, համ ճնշում ես ունենում, համ քո առավոտը կոֆեով ես սկսում։ Ես այդքան մանրամասն չեմ ասել, այո, իմ առավոտը ճիշտ եք նկատում, կոֆեով եմ սկսում, բայց կոֆեից առաջ, սիրելի հետևորդներ ջան, ժամը 7-ին, երբ որ ես պարտաճանաչ պիոների պես արթնանում եմ, ես խմում եմ պարտադիր իմ մի բաժակ ջուրը, կում-կում, ոչ թե միանգամից գլուխս եմ քաշում, ու մի բաժակ ջրից հետո էլ իմ դեղն եմ խմում։ Ու մինչև կոֆեի ժամն ա հասնում, այս պահին, օրինակ, ստեղ 12-ն ա, այսօր կիրակի ա, մի քիչ երկար եմ պառկել, երեկ շատ վատ էի զգում ինձ, մի խոսքով չմանրանամ։ Ու մի նոր սա իմ առաջի կոֆեն ա։ Հիմա թեմայից չշեղվենք, օծանելիքից եմ ուզում պարտադիր զրուցած լինեմ։ Այսինքն, եթե ես սա առնում եմ 5000, 6000 դրամով, այս անգամ ասավ 8 միլի էլ ավել ա, հոտը դիր, ոխ, ինչ լավն ա։ Օրինակի համար ես սա առել եմ 3,5-ով, սա նոր բույր եմ իմ համար հայտնաբերել, ինքը ցիտրուսային շատ հետաքրքիր բույր ա, բայց համեմատենք, եթե սա ու սա մնայուն են, թե ոչ, սրանք ավելի մնայուն են։ Ճիշտ եմ ասում, որ գիտեք, սուտ ասելը իմը չի, էն էլ էս հարցերը, քանի որ դուք էլ եք օգտվում, վերցնում մի խոսքով։ Ու ես այդ մարդուն ասեցի, էժանացրու, չէ, ասավ, անունս էլ անգամ չգիտեր, ասավ, չէ, ընկերուհի ջան, իմ ասած գինը ֆիքսված գին ա, ես մի բան էլ ձեզ էժան եմ ասում, ամաչեցի, որ էլի սենց ասեմ, չէ, էժանացրու, պայուսակս բացեցի, դե պայուսակումս միշտ ունեմ օծանելիք, հանեցի սա, հա, ասեցի, մինչև բացելը, ասեցի, ես Ռասիայի տարածքից նույնը էժան եմ առնում, բայց ես զգացել էի, որ մի բան են չեն էլի սրանք, ասեց, այդ ո՞րն ա, ярապ իմանամ, այ որ իմանայի, կասեի, կան էժանագին, ու ինքը ցույց տվեց, ասավ, իմ մոտ էլ կա 2000 դրամանոց դուխիներ, իհարկե սա երկուս չի, սա 3,5 եմ ես սրանց տալիս, 50 միլն ա։ Մի խոսքով, իսկ մեր մոտից այս Շանելի 10 միլին եմ 3,5 տալիս, պատկերացնում եք ինչ ա կատարվում, այն գրիչ դուխիները, որ առնում եմ 3,5, 3,7, 3,9, մի խոսքով, բայց դժգոհ չեմ, որ այդ պահին չես ունենում ձեռը տանում, դա մեծ բան է։ Տեսակ, էս վերջինը ոնց ջարդվեց, մի անգամից ձեռիցս ընկավ։ Աչքերս ցավում ա, սիրելի հետևորդներ ջան, իմ ուշադիր ինան նկատել էր, որ աչքերիս հետ մի բան են չի, մի խոսքով։ Հանեցի, ասեցի, ասավ սրան, ես էլ եմ վաճառել, ուզում ես հավատա, ուզում ես չէ, փորձի, սա ինքը որակապես սրանց զիջում ա, ասում եմ, ինչի համար, մտածեցի խտության և այլն տենց բաների համար, մարդը ասեց, չէ, ասեցի, անունս Անահիտ ա, որ պահը նկարահանեցի, որ դուք էլ լսեք, ուշադիր լինեք, որ պահն էլ դե մի և մի 5 րոպե ու ավել զրույց ունեցանք։ Ախ, դուխիների կողքի հոտը։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, ասեց ինքը թույլ ա պահում, չի մնում երկար, սրանց մասին ասեց 3 օր որ չմնա, հետ կբերես, պարզ ա, որ մի քիչ չափազանցրեց, մի օր էլ մնա, ես գոհ ու շնորհակալ չեմ, մի օր շնորհակալ եմ, մի օր չեմ, մի 7 8 ժամ իրանք լավ պահում են, դա էլ ինձ հերիք ա, լրիվ բավական է։ Մեկ ա իրիկունը լոգանք ես ընդունում, քո համար, քո հավեսով պառկում քնում։ Ու ասելիքս ինչ ա, որ եթե համեմատենք սա ու սա, սրանք երկար են պահում, սրանց նմանատիպ, հետո ուզեցի, որ փոխեմ, այս սա այդ կողմը էլ դնեմ, այս ինչի է տուփ, հա, տանելուց կար հեշտ լինի, դրա համար ա տուփի մեջ։ Ուզում էի ասել, էս խի է տուփի մեջ թողել եմ, ես էլ չգիտեմ։ Հետո ուզեցի, որ մի հատ էլ առնեմ, սիրելի հետևորդներ ջան։ Առաջարկեց տարբեր բաներ, շատ-շատ լավ բաներ կային, նենց չէ որ չկային, բայց, բայց, տեղ կա, որ գիտեք ինչ եմ ասում, ոնց եմ ասում։ Ահա, սա, արի դե սենց չանենք։ Ոնց է։ Հա, մեկ ուզում էի նվեր տամ, հետո հասկացա, որ չէ, միևնույնն ա, օծանելիքն այն բանն ա, որ երևի թե միակ բանն ա, որ չես կարա էլի նվերի։ Անհնար։ ուներ, հա, որոշ ճաշակը գիտեմ, բայց կողքից արդեն չէ։ Այս էլ My Way-ն է, իմ համար նորություն է ինքը։ Ախ, ու գժվելիք է, սիրելի հետևորդներ ջան, այն որ ինքը շատ կուզեմ շորիս վրա էլ մնա, որովհետև շորս սև է, ուխ, ումպիր է։ Շատ լավն է, շատ անուշ է, ինքը սենց ծաղկային, հետաքրքիր պահի տակ սենց սրություն է բերում։ Ու հետաքրքիր, շատ լավ անուշ հոտ է իմ համար։ Այնպես որ էս էլ իմ օծանելիքի պատմությունն է։ Ճիշտն ասած, որ սրանց տեսա, մի քիչ էժան, 2000 դրամի տարբերությունով, մտածեցի, որ եթե նրանից երկուսն եմ առնում, սրանից երեքը կառնվի։ Ու մի քանի հատ էս տիպի օծանելիքներ ունեմ, որ տուն գնամ, կհանեմ, ցույց կտամ։ Բայց հետո հասկացա, որ չէ, ստոպ։ Ճիշտ է, իրանք լավն են, հոտը շատ լավն է, բայց երկար տևողություն չունեն։ Հիմա ես խմեցի իմ սուրճը, մեր ճաշն է, հիմա մազերս այսօրվանից արդեն կսկսեմ կապելը, որովհետև էլ Boots-մետ չեմ գնալու։ Այսօր կուզեի, որ ընդհանրապես դուրս էլ չգամ, բայց Լիլիթի ու Եվայի հետ հանդիպում ունենք։ Իրանք սուշիասերներ են։ Ես էլ կողքից կնայեմ, բալետ կանեմ։ Իմն էլ տենց ա, ես կամ հլա կարող եմ, այս անգամ որոշեմ, փորձեմ, չգիտեմ։ Այն անգամ էլ էի տրամադրվել, որ փորձեմ, գոնե մի հատիկ, Ալեքսս առաջարկեց, ստիպեց, մամա դե, մամա փորձի, մամա շատ համով ա, մամա սենց, մամա նենց, էս աչքս ցավում ա ուժեղ։ Այն էլ չէ, սիրելի հետևորդներ ջան, չեղավ, չստացվեց, չձգեց մի տեսակ։ Հիմա այսօր գնալու ենք համ Լիլիս քաղցր սուջուխ մի հատ կտամ, չուչխելը, համ էլ սիրում եմ ես իրան, այնքան լավ մարդ ա ինքը, այնքան ոսկի սիրտ ունի, այնքան հանգիստ, բարար, խաղաղ ծով ա մի հատ, բարի, բարի, բարի ու բարի, մի հատ խաղաղ ծով ա, այն որ, չգիտեմ, սա էլ կեսն ա մնացել, սրա հոտն էլ ա, շատ պատահական հա, սենց հայտնաբերեցի, սա էլ լրիվ ուրիշ բան ա, չգիտեմ, սիրում եմ։ Այն մանկուց սիրել եմ օծանելիք, ունեցել եմ ամենալավը, հիմա էլ փորձում եմ ունենամ ոսկե միջինը, սիրելի հետևորդներ ջան։ Կյանքում որ ամեն ինչի ոսկե միջինին էլ հասնեմ, կասեմ Աստված ջան, փառքդ շատ, շնորհակալ եմ ես քեզանից։ Բա, այդտենց բաներ։ Հիմա գնամ մազերս կապեմ, նորմալացա արդեն, որ սենց կպչում ա ինձ։ Կարևորը ներկած ա, սիրուն ա, լավն ա։ Այսօր ռիսկ եմ արել, այս բարակ բլուզս եմ հագել, դե ստեղ շատ տաք ա։ Աստծուն փառք, խոսացող չկա, որ քիչ վառի, շատ կգրի, ես կլինի, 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 բայց թե մեկը ես միշտ ասել եմ, ուր էլ գնամ, որտեղ էլ մնամ, տվյալ տարածքին վերաբերվում եմ նենց, որ իմ տանը սենց անեին, ինձ դուր կգար, այսինքն վերաբերվում եմ իմ տան պես, որովհետև քիչ չի գալիս էս 15-20 օրով ապրում, թողում գնում, բա գոնե եղածը չպահպանես, քան թե փչացնես, չէ՞։ Դա կլինի լվացարան մաքրել, սանհանգույց մաքրել, պահի տակ էլ նվաճել, մեր լվանալուց հետո ամանները, տանը ոնց ենք սիրում մի հատ փայլացնում, օրինակ, նույնն էլ ստեղ ա էլի, սիրելի հետևողներ, կամ պլիտ է, էլեկտրական պլիտի վրա մի կաթիլ սենց ճաշի գոլորշին էլ կաթա հետքը մնում ա, նորից մաքրում եմ, մի խոսքով, համ պարապ չեմ մնում, համ էլ ես ինձ լավ եմ զգում։ Այդքանն ա, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա էս հաց ուտենք, մեկ ուզում էի տաքսի կանչեմ, տաքսով գնամ, որովհետև իրիկունը լիքը ձյուն էր, հազիվ էն ճամփեն հանվել էր, հետո մտափոխվեցի, ասեցի բանա, ոտով կգնանք, Լիլիթն ասել ա կգաք Օպերա, Օպերայի մոտ կգտնենք իրար, ասում ա Եվան գիտի որտեղ լավ համով սուշի կա, թող սուշի ուտենք, Անահիտս դու էլ փորձի, ասել եմ հա, հələ չգիտեմ այդ հան կդառնա, թե չէ էլ կմնա, ամեն դեպքում այդքան մի բան։ Գնացի, կամաց սեղան դնեմ, հաց ուտենք, հավաքվենք ու դուրս գանք։ Դուրս ենք, հա, այդ տաքսին ա, գնա հարցրու։ Էն օրը ճիշտ էի տեսել, հրե Սարագիլս եկել ա։ Ուրեմն տաքերն եկել են արդեն։ Նստի Ալեքս, հարցրու ասա տաքսի ա։ Տաքսի ա։ Հա, մամա, տաքսի։ Այ, թռավ։ Գնա Ես էլ կուտեմ սուշի։ Ահա, գնանք։ Այ սիրելի հետևորդներ ջան, արև ա բացվել։ Փետրվարը արևով սկսեց Երևանը։ Ինչ լավ ա, որ կիրակի երթևեկը մեզ հանգիստ, ավտոբուսները ժխորը քիչ, շարժը քիչ։ Մենք Լիլիթի հետ պայմանավորվել ենք Օպերա, տղուս սիրացին գովեկանք, Օպերա իջանք, փողոցն անցնենք, հա, չենք հասցնի սվետաֆորը, չէ, պետք է սպասենք, Պետք է սպասենք կանաչ դառնա։ Հա, Բայց իրա ձյունը հավեց, մարադեց։ Այդտեղ մեր հանդիպումը կայացել ա, չկարողացա այս գեղեցիկ տեսարանի մոտով անտարբեր անցնել։ Բոլորիս հայտնի Սարյանն ա, իր նատյուրմորտներով, սիրուն ա, չէ՞։ Ինչքան լավն ա։ Մի անջատեմ, զրուցենք։ Այստեղ էս մեր սիրուն Եվան, Ալեքսը, այստեղ ենք մենք գալու։ Էս է մեր սիրուն Լիլիթը։ Ուխ։ Մանիկյուրդ լավն ա։ Ահա, նկատեց, ես դաժե չէի նկատել։ Գնանք։ Եկել ենք սուշի մոլ, թե ես այստեղ ինչ գործ ունեմ։ Ես չեմ սիրում։ Ահա, գնա Ալեքս ջան։ Էս ա որ հասնում ես։ Հա։ Գնացինք, էս է։ Գնացեք, գնա։ Երկրորդ հարկն էլ ա սիրուն։ Հա, վերև կուզենք։ Պատվիրել էինք ներքևում, բայց տեսան, որ վերևը դուրս եկավ։ Գնում ենք վերև։ Ուխ, սիրուն ա մթնոլորտը։ Խոսքը երկու հոգու մա, ինչ հավես տեղ ա, չէ՞ լի։ Շատ սիրուն ա հավես։ Լավն ա շատ։ Հա, այստեղ նստեցինք։ Հա, այստեղ ամեն ափսեի կողքը կա սոուսի համար, չէ՞։ Ճիշտ ասի, չէ, ժողովուրդ։ Էս էլ իրանց մենյուն։ Եկեք տեսնենք, էս ինչ ա։ Ինչ ուզեք։ Ինչ ես նայում, Լիլի։ Էս։ Բայց իրա չափն ինչքան է։ Մեծ է ինքը դավորին։ Հա, այն սուշի զենինն էլ էր։ Հա, սուշի։ Բա սա, սա փորձած ես։ Էս։ Տենա սա էսքանն է, այդքան։ Տիպի բան է, բայց երևի մեծ ավելի կլինի։ Ավելի մեծ։ Հավինսով կա։ Հավ շամպինյոնը, հավ նարնջով, այս հավ նարնջովը Մանուշակի հետ դրագոնում փորձել ենք, լավն է եղել շատ։ Ստեղ սիրելի հետևորդներ, շատ հավես միջավայր է, շատ-շատ լավ տեղ է։ Ես չգիտեմ, Ալեքսն ու Լիլիթը պետք է սուշի ուտեն, Եվան դարձավ իմ ընկերուհին։ Մեր պատվերն ուրիշ է, իրանցը ուրիշ։ Մեր դիմացը հեն է Օպերան փողոցը։ Շատ-շատ հավես տեղ է։ Մենք արդեն պատվերն արել ենք, բայց մենյուի գիրք չկա, տարան, մենյուի գիրք լավ ասի, չէ, այդքան տեղը մենյու չկա։ Մի խոսքով, այս հենց սիրուն, տրամադրող, շատ-շատ հավեսին տեղ ենք։ Մոսկովյանի վրա էր, չէ, Եվա։ Այո, Սուշի մամ։ 31։ Ահա, համեցեք։ Եվայի ընտրությամբ ենք եկել այս վայրը, սոյայի սոուսն է, էլի։ Հա։ Հա, ուղղակի ստեղ դրա մեջ են լցրել, Ալեքս, դրա մասը հարմացա։ Սոյայի սոուսը, սեղանի վրա կար սոյայի սոուս, այս ստեսառույցի ամանը, ուֆ, էս ինչ լավն էր, տեղն էլ այնքան շոգ ա, ստե Լիլիթը սառույց ուզեց, այս սպասքը սա է, կողքը սոյայի համար նախատեսված չէ։ Չի խանգարում։ Մի խոսքով, շատ հավեսին ու շատ սիրուն տեղ ա։ Հիմա սպասում ենք մեր պատվերին։ Համը չկեղտոտվեմ։ Հա, այնքան էինք ես մաման ծիծաղացել։ Հա։ Նայեք, ես ջոգեց որ նկարում եմ, էլ չշարունակեմ։ Նկար, նկար, չեմ շարունակում։ Ուզում էի թաքուն զապիսանեմ, էն էլ արդեն պրոֆեսիոնալ է այդ հարցերում։ Էլ ինչ թաքունի մասին ա խոսքս։ Ստեղ փետս բերել են։ Լավ ասի չէ, փետս։ Ողոս։ Հանենք։ Ես էլ որ լավ սվարեմ, Լիլի, ես մի մաման էլ արուզեց iPhone-ից առնելու։ Կարող եք բացել, Որ ես Եվաչկա ջան։ չատ ունենամ, խո չատն էլ ունենամ, խոսանք, զրույց անենք։ Հա, հարցադրում մի քիչ։ Լիլի, բա ինչի էր երեկ հիվանդացել։ Ես իմացա, որ երեկ հիվանդացել էր, կասես։ Չէ, չի հիվանդացել, ասես։ Երեկ որ մսեր էիր։ Չէ, չէ, այդ է։ Всё, всё։ Հա, հա ոնց Ապրես, էիր, էդ ոնց է շատ տաշուտ ապրես։ եղել։ Ահա, օպա, ստե, էս։ Այստեղ աշխատակցին խնդրել էի, որ երաժշտությունն անջատեր, հավեսով նստենք, մի քիչ շփվենք ընդհանուր, այն որ քո սիրած մարդկանց հետ գնում ես, շփվում ես, ու սենց հավեսով նստում ես, դա ամեն ինչ արժե։ Այս վերևում մենակ մենք ենք, հլա որ միգուցե էլի կգան ու ինչ պատվիրեցին, Եվա, սուշի անունները։ Ես Սուշի չեմ էինք հիշում, չգիտեմ։ պատվիրել։ Լապշա, հավի մսով։ Ես հիշեմ Սուշի Լիլի։ անունները ոնց էր։ Դրակո։ Լակոմ սուշի։ Մոտավորապես հա։ Ռոյով էր։ Իմ շատ սիրելի բաժանորդներ, եթե դուք եք ուտում սուշի, հեզ է բարեախորժակ։ Եկեք համեցեք։ Եկեք համեցեք։ Այ, սա գովազդ չի, ուղղակի Եվայի ճաշակին վստահում ենք, քանի հավ էստեղ էր գնացել ենք երեխի հետ ու իրա ճաշակը լավն է։ Էս վերջում էլ առաջին տեղ շահեց մեր Եվան, այն որ ինչը մի ասա, Երգ։ որ Ոսկե սրինգ։ Ոսկե սրինգ փառատոն, հա։ Այ համերգը լավ անցավ։ Ինչ տվին բա որպես մրցանակ։ Որպես մրցանակ առաջին տեղի մեդալ, մեկ է պատվոգիր։ Մոլոդեց, շնորհավոր։ Մենք հենց այդ օրը նստած էինք, չէ՞։ Հա, հենց այդ օրն իմացանք։ Զանգեցին, ես իմացա։ Եվան սուզվեց։ Չէ՞։ Սիրուն Եվաս։ Իմ սիրումն է Լիլիթը։ Պահո, պահո, պահո։ Այ քեզ։ Բա Ես մի քիչ չեմ չաղացել, չէ՞։ Չէ, դու շատ լավն ես։ Դու գրածները մի կարդա ու սրտիդ մոտիկ մի քաշի։ Բայց ես Սա քո սկսել է գրածը ինձանից չեմ թաքուն կոմենտները բզբզալը ու ներվերս ուտելը։ Էս, էն, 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 ու սրտին ա քաշում, էլի։ Ես քո Ախպերություն։ գրածը չեմ նայում։ Չեմ նայում։ Ես քո բանն եմ նայում, քո եթերն եմ նայում, ես քո գրածը ոնց նայեմ։ Որ նայե գրածս, այդքան չի ջղայնանա։ Հա։ Դասը լավ գիտի։ Հա, բայց որ ես քո գրածը չնայեմ, պետք է ջղայնանա։ Ինչ անեմ, քանի ձայնը ցածր ա, գնամ մի հատ նկարահանեմ կամ։ Այն Գնա, կողքի գնա։ ստեղ անկյուն ունեին, էս այ եկեք շրջեմ։ Իրան Լիլիթը, բայց ոյ, Եվա ջան, ես քո պես ճստիկ ու պտտիկ չեմ, բարալիկ չեմ։ Ճանապարհ։ Այ սենց հետաքրքիր հավեսին սիրուն տեղ ենք եկել, սիրելի հետևորդներ, այս պատկերացնում եք ընկերներով գաք, խոսքի նստեք, ձեր հավեսով ձեր ժամանակն անցկացնեք։ Այս անգամ չգիտեմ թե ինչի, որոշել եմ սելֆի ծողս էլ հետս բերեմ։ Ստեղ ուֆ, մի քիչ էլ եղանակը տեղը մութ լինի, վառեմ, վառեմ ձեռքիս մոմերը, վայ, ինչ հավես նկար կարալ մի սենց։ Ասեք, որ սիրուն ա, չէ՞։ Այստեղ գինիների տեսականի ա, տարիրի, տակառ, ու սենց, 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 այ սենց։ Բողոքում ա Լիլիթին, որ ասել է մարի տաքսի նստենք, ինքը չի ուզել։ Տեսեք ինչ գողտրիկ ու սիրուն հավես տեղ ա, երաժշտությունը խնդրեցի վերևի փայն անջատեն, ներքևը, այստեղ էլ զույգերի տեղ ա, մեր ու տղա կլինի, ընկեր ընկերուհի կլինի, նստեք ու վայելեք։ Այսինքն, սիրուն, սիրուն, ու շատ սիրուն, այսենց։ Սուշի մոլ։ Շատ տրամադրող ու շատ հավես տեղ ա։ Շատ։ Ինչը կարա, Լիլ։ Այստեղ բերել են մեր պատվերը։ Լապշան հավի մսով, այս իմն ու Ալեքսի, այ, մտքից մենակ Ալեքսն ա։ Ոյ, հոտը ինչ էր, անուշ էր։ Սուշին։ Ահա։ Նաև սուշի։ Երակ էր այդ դրել։ Ահա։ Սա սիրունից։ Իրի։ Վայ, Վայ, տակ սուշի։ վայ, ինչ հավես էր։ Ասա պետք է լցնի։ Դե, դա հա, լցրու դու։ Վերցրու։ Հա, դու սրա մեջ ես լցնում, այս Ահա, համով սիրունությունների հետևից ընկնելուց հետո Լիլ լցրու էլի։ Եկեք համտեսենք։ Աշխատակիցն եկել է, ասում է համով ա, հավանեցիք։ Ասում է, չեմ տեսել, չեմ։ Ես էլ վերցնեմ, չէ՞, Եվա։ Վերցրու, հա։ Մի նայեք ոնց եմ վերցնում։ Այդ պանիրն է։ Հա։ Համով ա։ Այո։ Դե կարի ախորժակ։ Այդպես է, հա, սա համով ա, մերսի։ Փորձել ենք։ Եկեք մի հատ էսա փորձենք։ Այս բրին իրա կարամելային սոուս, քունջութ ու ընտիր ու համով։ Համեցեք։ Հա, դա բեր փորձենք ստեղ Լիլիթը։ Բեր կարի։ Ես հաց չեմ ուտում, Լիլիթը հացից ես կչաղամ։ Ուրիշ ձևի ա իրանց հացը։ Ոյ, տաք էլ ա։ Ալեքս, լա համը տես։ Առնի։ Հաց հա որ։ Հա, բայց ուրիշ ձևի։ Բա տվեք համ նետ են անում։ Տվեք։ Ոյ մամա ջան։ Տաք, խփութան։ Համես։ Համը բա։ Շատ համով ա։ Ձեզ բարի, ձեզ բարի ախորժակ։ Եթե դուք եք հացնում շատ սիրելի բաժանորդներ, ձեզ էլ բարի ախորժակ։ Շատ շատ համով էր։ Հացի գաղտնիքը իմացանք, շատ համով էր։ Իսկ այս սոուսի մեջ ինչ կար։ Այս սրա։ Դա սվիչի սոուս է։ Ինչի՞։ Սվիչի։ Կծուկ բարձր սոուս է։ Համով էր, մեկը շատ։ Իրոք։ Այնպես որ համեցեք։ Ճշտեցինք, Լիլիթն ասում է, ինչքան հիշում եմ, ստեյ հացը բրնձով պետք է լինի։ Աշխատակիցն եկավ։ Կարելի է ձեր սառույցից գողանալ։ Կպել են իրար։ Օպա։ Շատ համով ա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, լավ հաճելի ժամանակ անցկացրինք, շատ հավես, ապրի մեր Եվաչկան, որ լավ տեղեր ընտրելու իր հորքուրի հետ մեզ հրավիրել։ Հիմի գնանք այն կողմն, գնանք մի քիչ էլ այնտեղ ֆոտոսեսիա անենք, քայլենք հավեսով։ Արևը կորավ, չի ուզում արև դուրս գա, հո զորով չի, Աստված ջան, չի ուզում։ Ամիսն էլ փոխեցինք, փետրվարի 1-ն էլ եկավ, չի ուզում։ Արև, արև, եկ, եկ, Երևանում վեր եկ։ Սև-սև ամպեր հեռացեք, արևին ճամփա բերեք, չէ, տվեք։ Եկանք այստեղ մի սիրուն տեղ։ Մի հատ էլ ստեղ ֆոտո անենք։ Այս։ Այս ճամփեն չի դե։ Բա, անց եկեք մերնա։ Էս էլ շունիկները պահի տակ հասցրի նկարահանը։ Ոյ, բաստեղի ջուր այլի։ Վայ, վայ, վայ։ Օպա։ Մաշտոցի պողոտա եմ ենք, ընկերներով քայլում ենք։ Համեմատաբար մի քիչ տաք է այսօր։ Բան վաղ է, Այս եւը չկա։ Ահա, այստեղ հասավ խաճողներ, այստեղ իրանք գնացին իրանց գործին, սիրելի հետևորդներ ջան, տարածքում գործ ունեն իհարկե։ Ես ու Ալեքսս էլ տեսախցիկը շրջեմ ու գնանք այ այն կանգառ։ Հուսամ 24-ին կգտնենք։ Շատ լավ օր ունեցանք, շատ հաճելի։ Այստեղ հիանանք այս գեղեցկությունով։ Ահա, Երևանի քաղաքապետարանը, սիրուն ուղեգորգը։ Ալեքսա, ես Երևանի քաղաքապետարանն է։ Ոչ մի անգամ չենք տեսել։ Այսքան մոտից։ Այսօր կիրակի է։ Այս շենքը ինչքան սիրուն է, չէ՞։ Ինչքան սիրուն կառույցներ ունենք։ Սիրելի հետևորդներ ջան։ Վազենք դեպի կանգառ։ Սպասենք 24-ին։ Շատ լավ օր ունեցանք, շատ հաճելի, շատ հավեսով ու շատ տնտես։ Երևան քաղաքի պատմության թանգարան։ Գալիս է։ Հասանք։ Ապա տեսեք, սիրելի հետևորդներ ջան, էս ինչ սիրուն տեսարան եմ բերել։ Համ ձեր համար, համ իմ համար, համ էլ բոլորիս համար։ Ասեք, որ շատ սիրուն ա, չէ՞։ Դա ինչ անենք, մենք արդեն հասել ենք, կամաց-կամաց առաջանանք, գնանք հասնենք մեր սենյակ, պատրաստվենք վաղվան, վաղվա հետաքրքիր գործերին, օրվան և այդպես շարունակ։ Հիմա դեռ կողքի հետ տեսեք ինչ բան կա։ Բայց արագիլի գալը հուշեց, որ տաքությունները մոտ են, մոտ։ Էն էլ շատ մոտ։